2021-ին Հայաստանի տարբեր համայնքներում 11 միլիարդից ավելի գումար է ծախսվել մոտ 150 կիլոմետր ճանապարհ նորոգելու ասֆալտապատելու նպատակով։ Ճանապարհների կառուցման ու բարեկարգման խնդիրն առաջնային է նաև 2022-ին, հաստատվել են այս տարվա սուբվենցիոն ծրագրերը։ Ցանկացած հայտ, որ մեզ ներկայացնում են, պարտադիր համայնքը դա անում է հանրային լսումներ։ Եթե հանրային լսումների եւ ավականի որոշմամբ հաստատվում է, որ իրենց համար առաջնահերթ փողոցների ասֆալտապատումն է, այսինքն դա դուրս է գալիս, որ համայնքների համար փողոցների ասֆալտապատումը առաջին տեղում է։ 2022-ին կառավարությունն համայնք կորցակցությամբ բազմաթիվ բնակավայրերում նախատեսում են լուծել խմելու ջրի խնդիրը, կարգի բերել ոռոգման համակարգերը։ Զգալի ֆինանսական միջոցներ կհատկացվեն մանկապարտեզների նորոգմանն ու կառուցմանը, մշակույթի կենտրոնները կբարեկարգվեն, համայնքները նաև փողոցային լուսավորության խնդիր ունեն։ Համայնքներից մենք ստացել ենք շուրջ 378 ամբողջական փաթեթներ եւ հավանության են արժանացել 363-ը։ Ընդհանուր գումարը 74.8 միլիարդ դրամ է, որից պետական բյուջեի համաֆինանսավորումը կազմում է 39.8 միլիարդ։ 2021-ին սուբվենցիոն 630 ծրագիր սկսեց իրականացվել, դրանց մեծ մասն ավարտվել է կառավարության որոշմամբ, վերջնաժամկետը երկարաձգվել է մինչև հոկտեմբերի 1-ը։ Նարինե Ավետյանի խոսքով ոչ մի ծրագիր ավարտված չեն համարում, քանի դեռ կան թերություններ։ Տարբեր են թերությունները, կան նախադպրոցական հաստատություններ, որտեղ վերանորոգումը կատարել են, դռները լավ չի փակվում, պատուհանների մոտ շրթեկություններ կա, եւ ճանապարհային ոլորտի հետ կապված ասֆալտապատման գնում են ուսումնասիրումը եւ տեսչական մարմինները եւ մեր նախարարության համապատասխան մասնագետները, արձանագրվում է ու առաջարկվում է, որպեսզի շինարար կապալարուն ինքը վերացնի թերությունները, նոր ավարտական ակտը չի ստորագրվում այս ընթացքում։ Զուգահեռ իրականացման ընթացքում են նաև 2022-ի ծրագրերը։ Այս տարի առաջին անգամ համայնքներից նախապես ընդունում են 2023-ի սուբվենցիոն ծրագրերի հայտերը, արդեն նախնական քննարկմանը ներկայացվել 445-ը։ Մենք ունենք կառավարության դիրքորոշում եւ համապատասխան փոփոխություններ մենք կատարեցինք սուբվենցիայի համապատասխան կարգում, որպեսզի կարողանանք ավելի շուտ ընդունել նախնական հայտերը եւ ծրագրերը, միջև դրանց մշակումը, քննարկումը, հաստատումը, որի եղանակները բացվելուց հետո անմիջապես կարողանա շինարական աշխատանքները կատարել եւ փորձենք հասցնել մեկ տարվա մեջ իրականացնել ծրագրերը։ 2023-ի սուբվենցիոն ծրագրերի ներկայացման վերջնաժամկետը նոյեմբերի 30-ն է, որոշ աշխատանքներ կմեկնարկեն հենց տարեսկզբից։